քաղաքը, որում ապահովված էր դահլիճում, ներկա էին, ես հենց այդ էի նոր քաղաքապետին ասում, որ քաղաքապետը սխալ կողմն որոշվեց, քվորումն ապահովված էր, նա դահլիճում ներկա էր 60 անդամ, որից 31-ը քվեարկել էր կողմ։ Ովքեր չէին գրանցվել, որովհետև Մյուս խմբակցությունները, Հանրապետություն եւ Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունները քվեարկել են կողմ։ Ունենք մեկ բացակա երկու խմբակցություններից մեկից, ընդամենը 31 դրա հաշվին էր։ Ընդդիմությունը ասում է, ձեր միջև տարաձայնություններ կա Հանրապետության եւ ՔՊԻ։ Հանրապետության եւ ՔՊԻ մեջ տարաձայնություններ չեն լինում։ Մեր մոտ տարաձայնություններ լինում են մինչեւ ավագանու նիստը, երբ մենք քննարկում ենք հարցերը, համատեղ տարաձայնություն չէ, համատեղ քննարկումներ են լինում, որտեղ կարծիքները երբեմն նաեւ չեն համընկնում, բայց մենք միշտ գտնում ենք համատեղ լուծում եւ եթե տեսել եք, մեր քվեարկությունները երբեք չեն տարբերվել իրարից, ինչպես եւ այսօր։ Ճիշտ հասկացանք ձեր ասածից, որ Տիգրան Ավինյան շփոթվել է, այսինքն այս հարցը անցել է։ Այո, այս հարցը օրակարգային ընդունվել է։ Հիմա ընդմիջումից հետո կարծում եմ կհայտարարվի։ 31 կողմ է, տիկին Խաչատրյան, մեր տեսում։ 31, տեսեք, քվեարկությունը եւ քվորումը տարբեր բաներ են։ Քվորման համար Երևանի ավագանու անդամները գրանցվում են առավոտյան մասնակցելուց եւ երբ որ դահլիճում լինում է 31 անդամից ավել, հետեւաբար նախագիծն անցած է լինում։ 33 անդամից ավել մարդ, իսկ դուք տեսաք, որ մնացած խմբակցություններն էլ նստած էին։ Ընդամենը չքվեարկեցին։ Ովքեր չեն գրանցվել, տիկին։ Չեն, ոչ թե չեն գրանցվել, չեն քվեարկել։ Եվ ովքեր են։ Քվեարկությունը մի հոգի։ Մի հոգի։ Մենք 32 հոգի ենք երկու խմբակցություններս միասին։ Ունենք մի հոգի, որը բացակա է ընդամենը այսօր։ Օ, չեմ հիշում, չէ, մեր խմբակցությունից չէ, մեր խմբակցությունը բոլորը հաներկան, չեմ հիշում ով է։ Մի ավագանու անդամ բացակա է։ Ընդամենը 32, մեր երկու խմբակցությունների հանրագումարում 32 ավագանուց մի հոգի բացակայում է։ Ձեզ չեն համոզել գալ ներկայանալ, որովհետև Ինձ համոզել է, ինձ ոչ մեկ չի կարող համոզել, ինձ ոչ մեկ չի կարող նեղացնել։ Ես անկեղծ ասած չեմ նեղանում, ես նեղացնում եմ ու հետևաբար, եթե ես որոշեի որևիցե բան չանել, ինձ չէր փորձի նույնիսկ համոզել որևիցե մեկը, որովհետև ես միշտ իմ որոշումներում կտրուկ եմ, ինչը ցույց եմ տվել միշտ։ Ի՞նչն է պատճառը, ձեզ մեղադրում է, որ անընդհատ այսպես լարված է անցնում ձեր մասնակցությամբ նիստերը։ Ո՞վ է մեղադրում։ Մերձքոչարյանականները այնքան մեղադրեն, այնքան շատ։ Այո, քանի այդ անունները շրջանառվում են, անընդհատ լարված է լինելու։ Ես ասելու եմ նրանց մասին այն, ինչ ասել եմ միշտ 20 եւ ավել տարիներ։ Շարունակելու եմ իրենց ամեն ինչը նորից իրենց երեսով տալ, իրենց հիշացնել։ Տիկին Խաչատրյան, բայց ձեզ էլ հիշեցնում եմ, որ երբ Շուշիում Վազգեն Սարգսյանի արձանը Գիտեք, այնքան էժան թեմա է։ Նախ սկսենք նրանից, որ Վազգեն Սարգսյանը մենակ Հանրապետություն կուսակցությանը չի, Վազգեն Սարգսյանը համայն հայության սպարապետն է, ու թող այդ խոսացողներն իրենք իրենց մասն էլ անեին։ Ու Վազգեն Սարգսյանի արձանը պղծել է կամ որևիցե ձև, հա, արձանը վնասել է ադրբեջանցին, հա, թող իրենք մտածեն, որ իրենք Վազգեն Սարգսյանի, ես խոսում եմ, Վազգեն Սարգսյանի սպանության եւ հոկտեմբերի 27-ի գործը կոծկելու մեջ այ իրանց տերերն էին։ Այդ ժամանակ թող մտածեին, 27-ը չկոծկեին եւ Վազգեն Սարգսյանի սպանությունը բացահայտված լիներ, նոր իրենք կարող էին խոսել։ Թող Քոչարյանի իշխանության ժամանակ է սպանվել Վազգեն Սարգսյանը եւ իրենք թող իրենց լեզուները խորը պահեն, իրենք դրա իրավունքը չունեն։ Այդ իշխանության ժամանակ սպանվել է Վազգեն Սարգսյանը եւ քարի ու ողջ մարդու մասին խոսելը տարբեր են։ Իրենք խոսում են քարի մասին, ես խոսում եմ կենդանի Վազգեն Սարգսյանի մասին, որը սպանվել է Ռոբերտ Քոչարյանի իշխանության ժամանակ։ Խաչատրյան։